Իմ ամուսինս ինձ որական էր 92 թվականից։ Նա ամբողջ իր կյանքը նվերել է զինված ուժերին։ Վերջի արդեն 2016 թվականին նա արձակվել էր Պահեստազոր։ Բայց հենց պատերազմը սկսելու րոպեից նա մեզ թողեց Երևան և անցավ իր գործին։ Եղավ գրեթե բոլոր տեղերում, սկսած Հադրութից, բայց վերջում արդեն Շուշիում նոյեմբերի 7-ին նա զոհվեց Շուշիում։ Նա ոգևորված էր, ասում էր, մենք հաղթանակը մերն է, տղաները լավ են կռվում, տղաները լավ են պաշտպանում։ Բայց ավաղ ստացվեց, որ այո, տղաները լավ են կռվում, լավ էին պաշտպանում, բայց գերտերությունները որոշեցին, որ հաղթանակը մերը չպիտի լինի։ Բայց տղաները հաղթանակեցին, տղաները հաղթած դուրս եկան այս պատերազմից։ Եվ եթե սկսեք կենսագրությունները ուսումնասիրել, բոլոր տղաների կենսագրությունները նույնն են։ Նրանք ազնիվ, պարկեշտ, ապրող տղաներ էին։ Ոչ ոք փառքի հետևից չի գնացել, նրանք գնացել են հայրենիքը պաշտպանելու, իրենց ընտանիքները պաշտպանելու։ Այո, կոտրված ենք, հայրենիքը կորցրած ենք, բայց հպարտ ենք, որտեղ մեր տղաները չեն դավաճանել մեզ։ Եվ այսօր Նոր տարի է, ես ուզում եմ բոլոր տղաներին Նոր տարին շնորհավորել։ Մենք չենք կարող թողել իրենց տեղ և տանը ինչ-որ խնջույք կազմակերպել։ Մենք նրանց հետ ենք այսօր։ Նա մասնակցել է Արցախյան առաջին պատերազմին, ապրիլին 16 թվականին և արդեն 20 թվականին։ Նա արժանացել է Մարտական Խաչ առաջի աստիճանի շքանշանի։ Միտքը մեկն էր, որ պիտի ունենանք ազատ հայրենիք և մեր երեխաները ապրեն ազատ։ Մեր չքնախ Արցախը չկորցնենք, որտև ուրիշ դրախտավայր աշխարհում մենք չունեինք, և Արցախը իրոք դրախտավայր էր։ 16 թվականին ասեց, արդեն հոգնել եմ։ Ես էլ ասեցի, որ ես էլ եմ հոգնել, 20 տարի համատեղ կյանքը զինվորականի հետ, մի քիչ դժվար է։ Եվ նա արդեն արձակվեց, նույնիսկ մի տարի մնաց աշխատանքի փնտրտուկների մեջ էր, բայց ուրախ էր, որ այդ հանգստությունը վայելում էր մի տարի։ Նրանից հետո անցավ աշխատանքի երրորդ դպրոցում որպես փոխտնօրեն տնտեսական աշխատանքների գծով, և մինչև հիմա կոլեկտիվի այդ հիշողությունները, այնտեղ դասարան անվանակոչեցին Վալերի Սարգսյանի անունով, նա աշխատում էր նաև Գրիգոր Նարեկացի համալսարանում, այնտեղ ևս անվանակոչեցին դասարանը իր անունով, նախնական զինվորական պատրաստության դասարանը։ Ամենտեղ վայելում էր հարգանք, որտև ցանկացած աշխատանք կատարում էր սրտանց և անձնվիրաբար։ Նոյեմբերի 6-ին նա զանգեց աղջկա հետ խոսած, երեխաները չգիտեին, որ ինքը պատերազմում է, որտև աղջիկը շատ ծանր էր տանում, նույնիսկ ընկերները հիմա կատակում են, ասում են, որ աղջիկը զանգում էր, ասում էր, լռեք, որ չիմանա ես որտեղ եմ։ Նոյեմբերի 6-ին խոսեց մենակ իր հետ, արդեն նոյեմբերի 7-ին կապը ընդհատվեց, և արդեն մի քանի օր սպասելուց, որ նա անպայման պիտի զանգի, որտև ես չէի կասկածում, նա հմուտ զինվորական էր, ես գիտեի, որ նա ինչ էլ որ լինի, պիտի մի տեղից դուրս գար, բայց ավաղ իմ սպասումները չարդարացվեցին։ Նոյեմբերի 7-ից հետո, արդեն մի քանի օր սպասելուց հետո ես հասկացա, որ նա էլ չկա, եթե լիներ, նա անպայման կզանգեր ինձ։ 32 տարի զինվորական ծառայության մեջ էր, իհարկե բացակայում էր, կար Նոր տարի, որ մենք միասին չենք դիմավորում, նույնիսկ երեխաների ծնունդի ժամանակ նա ընդհանրապես չէր լինում տանը, հիմա հունվարի 7-ին իր ծնունդն է, վերջի անգամ նշեց դպրոցում կոլեկտիվի հետ ուրախությամբ, բայց հիմնական տոները նա նշում էր զինվորականի տոները, բանակի տոները, նա շատ էր սիրում այդ տոները, և անպայման այդ օրերը պիտի ճոխ սեղան դնեինք։ Մի գուցե ես այդքան չէի հասկանում այդ զինվորական տոների կարևորությունը, բայց նրա համար շատ կարևոր էր,
Նույնիսկ այդքան նոր տարին ոչ, ինչքան որ մայիսի 9-ը, նա շատ էր սիրում։ Եվ անպայման պիտի գնար ընկերների գերեզմանոցներ, և տունը անպայման պիտի կենաց բարձրացներ երկրորդ տարին արդեն, մենք տոնում ենք նոր տարին առանց սիրելու։